Շնորհակալություն, շնորհակալություն Տիկինգալյա ներկայացնելու համար նախագիծը եւ այս կարգավորումը ստեյության գալիս է լրացնելու դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ նախատեսված եւ մենք այդ դատանակազմության մասով ոչ թե մենք ունենում ենք առանձին դատարաններ ԱՊՕ-ի գույքի գործերը քննելու, այլ ունենում ենք մասնագիտացված դատավորներ, այս լրացումը դրան է վերաբերում, եւ արդյոք նախատեսվում է, ինչը բնական է օրենքի կարգավորման առարկա չէ, այլ ընթացակարգային, այս դատավորների հատուկ վերապատրաստման դասընթացների կազմակերպում։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Տիգրանյան։ Հակակոռուպցիոն ռազմավարությամբ սահմանվում է 2021 թվականի վերջում ստեղծել հակակոռուպցիոն մասնագիտացված դատարաններ, բայց մինչ այդ, քանի դեռ մենք չենք ստեղծել այն մասնագիտացված դատարանները, որոնք պետք է զբաղվեն կոռուպցիոն բնույթի քրեական գործերի քննությամբ, ինչպես նաև ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթներով, մենք նախաձեռնել ենք այս նախագիծը, որպեսզի լինեն մասնագիտացված դատավորներ, որոնք կքննեն հենց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերը, որպեսզի նաև վստահ լինենք, որ այդ մարդիկ մասնագիտացված են, այսինքն անցել են համապատասխան վերապատրաստումներ, սա ձեր հարցադրման հաջորդ մասին է վերաբերում, այսինքն նրանից հետո կամ նույնիսկ առաջ դատական համակարգում մենք արդեն կսկսենք վերապատրաստումների շղթան, որպեսզի դատավորները պատրաստ լինեն այս բնույթի գործեր քննելուն, եւ այո, փոփոխություն նաեւ միտված է դրա որպեսի վերապատրաստումների միջոցով ունենանք մասնագիտացված համապատասխան դատավորներ։ Արձագանք ունեք։ Այս շնորհակալություն, եւ մեր հակակոռուպցիոն ռազմավարության այդ կարևոր միջոցառումը մասնագիտացված հակակոռուպցիոն դատարաններ ունենալու շարունակում է մնալ որպես մեզ համար դեր գործողություն, որը կարող է ուղղակի համալրվել արդեն փորձալու դատավորներով։ Այո, դա ռազմավարական կետ է, որը պետք է կատարվի պարտադիր, եւ մենք այդ կատարման ճանապարհով էլ գնում ենք, ուղղակի սա որպես միջանկյալ լուծում, մինչև դատարանների կազմավորվելը մեզ համար նաև կարևորագույն խնդիր է ունենալ մասնագիտացված դատավորներ, ովքեր կքննեն իմ կողմից մեջբերված գործերը։